Հայ ազգի փրկությունը միասնությունն է։ Բայց այդ այդքան էլ տենց չի։ Մեկին գումարած մեկը հաստատ երկուս է, սա գիտականորեն ապացուցված փաստ է։ Ոչ այնքան։ Մենք չենք քննարկում, մենք ինչ մարդ պիտի դառնանք։ Իհարկե մենք ուզում ենք Արցախը հետ բերենք, Նախիջևանը հետ բերենք, Արևմտյան Հայաստանը, իհարկե դա մեր ցանկությունն է։ Գիտությունն էլ չէր լինի, եթե չլիներ եկեղեցին։ Միֆ չի, հա, ձեր կարծիքով։ Քո գործը չի։ Ես գիտեմ, որ չկա։ Տատիկներ, պապիկներ, հորքուր, Ամեն ցեղախումբ ուներ իր պատմությունները։ Մեզ մնացել է Սասնա ծռերը։ Քեռի, հարևան։ Մարդիկ հպարտանում էին, կինս այնքան մաքուր է, 5 երեխա ունեցավ, բայց կույս։ Կույս։ Էդ էր այն ժամանակվա մոդան։ Ազգի գոնե կեսը, ասած, բախը ջզվզ է համարում։ Մի արեք, էլի տղեկ, մի արեք։ Հիմա դու ե՞րբ ես ցախ կոտրել վերջին անգամ։ Երեկ։ Լուրջ։ Ինչ ես կարծում Գոյ թատրոնի հետ կապված։ Այդ գործողությունն է, որը դու պիտի կատարես։ Ու ես երբ որ եկա Ղազանչեցոց, ինձ պետք է ուղղակի բախ։ Շուկա է գնում։ Մենք Կոմիտասն ենք, մենք հայ առաքելական եկեղեցին ենք ու սա մեր թշնամին է։ Դա այդ հիմա ասենք թե հայ է դա գրել, ուրեմն հայկական է։ Ցույց է տալիս, որ դու ու ադրբեջանցին նույնն եք։ Դու ռաբի երգիչ ես ու դա ուզում ես երգես, ասա սիրելիներս, ես ձեր համար կկատարեմ Էլ գյուզդյուլ բիլդյուրդյուր երգը, որը թարգմանել եմ հայերեն, սրտից բանալին է, որ մարդիկ իմանան թուրքական են լսում։ Թաթուլը մի հատ ինտերվյու էր տվել, որի մեջ ասեց, որ դե հիմի էդ են սիրում։ Մեզ զանգում են, ասում են հարսանիքին պետք է գաս երգես։ Գաս փորձել է կյանքի մեջ ուրիշ բան անի։ Չգիտեմ։ Տա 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 տամ երաժշտությունը տա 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 տամ հայտնվեցիր իմ սրտում, բայց ինքը ինչ ան հայտնվեցիր իմ սրտում։ Մանումենտի վրա են տներ կա, չէ՞, քշում ես ասում, ես ինչ կենդանատեսակ ա ստեղ ապրում, է, ասենք ինչ ես մտածել, որ սենց ապրում դրա համար տենց ասեցի։ Չէ, հələ մի րոպե։ Ինչ ազգ են էս հայերը, ավտոմատ կառոպկա են ստեղծել։ Էտա, ինչ որ մի բան արա, գնա մի հատ ծառ տնկի։ Հիսուսի արձանին էլ են դեմի։ Բիզնես ծրագիր է այդ։ Մենք իրար հետ էլ ընկերություն չենք անում, որովհետև ինքը ռաբիզ երաժշտություն նվագեց ու մենք տենց վիճեցինք դրա շուրջը։ Կներեք։ Ահա դուք արեցիր։ Կամերայի չիպերը պրծնում են։ Իմիջիայլոց, եթե դուք ուզում եք մեր կամերաները ավելի երկար ձգել, դուք կարող եք մեզ donation-ներ ուղարկեք, մենք չիպեր առնենք։ Donation alerts-ով կարող եք դոնատներ ուղարկել մեզ։ Ամեն դեպքում այսօր շատ յուրօրինակ պատկաստ էր, շատ յուրօրինակ հյուրի հետ։ Ես մի ուրիշ կարգի կայ ստացա, ու ես ինձ թվում է մի երկու ժամ էլ Բայց չենք պրծնում, չէ՞, հələ։